Բարև ձեզ, հարգելի հեռուստատիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է Արարատ Հոլ ռեստորանից։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել ավանդական կերակրատեսակներ։ Այսօր մենք կներկայացնենք ձեզ մի կերակրատեսակ, որը նաև ընդգրկված է Արարատ Հոլ ռեստորանի կերակրացանկում։ Ընդհանրապես ինչ որ այստեղ պատրաստում ենք, մենք կարող ենք հյուրասերել ձեզ և այսինքն դուք կարող եք ճաշակել Արարատ Հոլ ռեստորանում։ Կերակրատեսակը, որը որ այսօր պատրաստելու ենք, կոչվում է տապակա նաիրի, որդի միս, սմբուկ, լոլիկ և տակդեղ։ Այս ամբողջից պատրաստելու ենք մի հիասքանչ կերակրատեսակ, որի անունն է տապակա նաիրի։ Սմբուկը, այսպես շերտավոր, ինչպես ասում են, կմաքրենք, մեջ տեղից երկարությամբ կտրում ենք, տակ թավայի մեջ ձեթ ենք ավելացնում և այսպես ամբողջական սմբուկները տապակում ենք։ Մեզ պետք է գալու նաև լոլիկ, սմբուկի տապակման ջերմաշչանը նույնպես պետք է շատ բարձր լինի, շտապ կերևապատվելու պայմանով։ Տապակվում է սմբուկը, ինչպես գիտեք, սմբուկը մի քիչ սպունգային հատկություն ունի, ձեթը իրեն մեջ է վերցնում, կարող ենք ավելացնել մի քիչ, կարող ենք նույնիսկ կափարիչով փակել, ձեթի մեջ մի քիչ նաև շոգեխաշման պրոցես ստեղծենք։ Տակդեղները նույնպես պետք է մի քիչ այսպես տապակելու աստիճանի հասցնենք։ Կերևապատվելուց հետո արդեն սմբուկին աղ ենք ավելացնում։ Երկու կողմից տակդեղները այդքան շատ պետք չէ տապակել, այնքան որ թեթևակի կերևապատվեն։ Նույն պրոցեսը թեթևակի տապակման անում ենք նաև լոլիկի հետ։ Ես լոլիկին, լոլիկը նույնպես պետք է չկործնի իրեն տեսքը, ասկենք մի քիչ տապակվի նաև սմբուկը, ավելացնենք, արդեն պետք է պատրաստենք նաև միսը, իսկ միսի պատրաստելու համար ավելի շատ, ավելի լավ դաղված, ավելի շատ տաքացված թավայ է պետք, սկզբնական մասում կերևապատելու, այնուհետև նաև տապակելու համար,
Ահա, հիմա սմբուկի հետագա տապակելը շարունակելու ենք արդեն ջեռոցի մեջ։ Տեղադրում ենք շերտերով, վրան ավելացնում ենք մի քիչ քերված պանիր, սա մեր կերակրատեսակի խավարդն է, հարգելի հեռուստադիտողներ, դնում ենք ջեռոցը, մինչ կպատրաստի խավարդը, մենք ձեռնամուխ ենք լինում մսային այդ մասի տապակմանը, իսկ դրա համար, ինչպես ասեցի, շատ տաք թավայ է պետք, պատրաստենք նաև ափսեն, ահա, տաքությունը լավ է, այս միսը համեմված, իսկ համեմված է սպիտակ գինով, աղով, պղպեղով և ուրցով, ընդհանրապես ուրցը մեր բնաշխարի համեմունքների թագուհին կարելի անվանել, ինչ արեցի ես, մի կողմը կերևապատվեց, շրջեցի, մյուս կողմը կերևապատվի, միսը մենք շտապ կերևապատելով ապահովում ենք սննդային արժեքների ավելորդ կորուստից, տապակման պրոցեսին միացնել նաև բուսայուղը, ձեթը, այսինքն մենք ապահովագրեցինք արդեն ավելորդ արտազատումներից, միսը հիմա վերջնական տեսքի, իմիջիայլոց ասեմ, հարգելի հեռուստադիտողներ, մանավանդ այն մարդիկով, որ աճախում են մեր ռեստորան, այս կերակրատեսակը տապակելիս կամ, այս կերակրատեսակը պատվիրելիս պետք է զգուշացնել, թե դուք շատ տապակված եք սիրում, թե թույլ տապակված, այսպես ասաց, արյունով, թե առանց արյունի։ Այս պահին մենք կօգտագործենք այդ երկու տարբերակներից մեջտեղի տարբերակը, այսինքն ոչ շատ չորացված, ոչ էլ շատ այսպես ում։ Ավելացնում ենք կոնյակը, պետք է վառենք, կոնյակի սպիրտային մասը կանցնի և կոնյակին հատու, կոնյակին բնորոշ բույրը կհաղորդվի մսին։ Շրջենք միատ նույնպես, միսը պատրաստ է, տեղադրում ենք ափսեի մեջ, ափսեի մեջ պետք է անպայման ափսեն զբաղված լինի 30%-ով, այստեղ ինչ ունեցանք, հարգելի հեռուստադիտողներ, մսից մի քիչ արգանակ, բուսայուղ և կոնյակին բնորոշ բուրմունք, ավելացնում ենք նաև կաթնասեր, մի քիչ շաֆրան, և կերակրատեսակի հատուկ սոուսը պատրաստ է, շաֆրան մի քիչ ավելացնենք ավելի, որ դեղին գուն լինի, այսպես պատրաստ է սոուսը, տեսնենք ինչ է կատարվում նաև ջեռոցում, ահա, պատրաստ է նաև խավարտը, տեղադրում ենք այն ափսեի մեջ, լցնում ենք սոուսը, և այսպես մենք ականատեսն ենք լինում մի հիասքանչ կերակրատեսակի, որը կոչվում է տապակա Նայիրի, տապակա Նայիրի անունը ստացել է Նայիրի կոնյակից, մենք նայն համեմեցինք կոնյակով և հետևաբար կերակրատեսակը անվանեցինք տապակա Նայիրի, կերակրատեսակ, որը որ շատ մեծ պահանջարկ ունի Արարատ հոլ ռեստորանում, խնդրեմ համեցեք և կճաշակեք, բարի ախորժակ,
Այս գեղեցիկ տոնով էլ ուզում ենք այսօրվա հաղորդումը նույնպես ավարտել և հետագա հաղորդումներին լավ տրամադրության և լավ աղորջաբեր կերակրտեսակետ պատրաստելու հույսով։ Ստեսյուն ձեզ։ Տապական այրի, հորդի միս, 150 գրամ, սմբուկ, 100 գրամ, լոլիկ, 100 գրամ, տակդեղ, 100 գրամ, ձետ, 50 գրամ, պանիր, 50 գրամ, կոնյակ նայրի, 50 գրամ, կատնասեր, 100 գրամ, շաֆրան, 5 գրամ, աղ, պղպեղ, բարեախորշակ։